Կարգելի հայրենակիցներ, Պաստորեն, շատ հետաքրքիր դիսկուրս է ստացվում, ես հասկացա, որ մեր իշխանական գործընկերները հավաստի փաստեր ունեն առ այն, որ ընդդիմության անպատասխանատու քայլերի եւ գործողությունների արդյունքում պանդեմիան, վիրուսը, կորոնավիրուսը, այսպես սրընթաց մետաստազի նման տարածվել է, հրաշալի է, սա եւս մեկ փառահեղ առիթ, որպեսզի դուք կողմ քվյարկեք հանձնաժողովի կազմին եւ ըստ այդմ հանձնաժողովը ստեղծվի եւ մենք ձեզ հետ միասին կքննարկենք, այո, ինչպես Տիկին Նազարյանը նշեց, միտինգների ժամանակ վարակվածների եւ այոյի քարոզարշավի ժամանակ վարակվածների, ձեզ հետ միասին կքննարկենք Հռոմի եւ Իտալիայի անպատասխանատու ռեյսերի, ձեզ հետ միասին կքննարկենք կորոնավիրուսը պինցետով եւ արաղով ախտահանելու, ձեզ հետ միասին կքննարկենք հիմա լեռներում մագլցող մեր սկանալազ նախարարի բազմաթիվ հայտարարությունները, դիմակ դրեք, դիմակ մի դրեք, վայ հեսա եկել եմ, լրագրողներ ձեզ կվարակեմ, խա խա խա, այդ ամեն ինչը ձեզ հետ միասին կքննարկենք, կքննարկենք թե ինչպես եղավ, որ Գյումրիու, Գյումրիի մահացած տատիկը, դիտատիկի դիակը կորավ, հետո հայտնվեց նոր հաջնում ուրիշի գերեզմանոցում, հետո Արտաշիրիմում արեցին, կքննարկենք օրերս մի քաղաքացու հայտարարություն, որ իր հարազատի դիակը տվել են, ամբողջ ատամնաշարը ջարդված, կքննարկենք հարգարժան վարչապետի մտահոգությունը, որ որոշ դեպքերում, այո, մարդիկ մահացել են, որովհետև շտապ օգնության մեքենան չի հասցրել հասցնել հիվանդանոց, կքննարկենք թե ինչի վրա է ծախսվել COVID հիմնադրամի գումարները, կքննարկենք թե ինչու տան պայմաններում բուժում ստացողները որևէ դեղորայք պետությունից չեն ստացել, երբ որ COVID հիմնադրամին անընդհատ այսպես ներարկվել են հսկայական գումարներ, համաձայն եմ ձեզ հետ, միգուցե արդյունքում պարզվի, որ համակարգը փայլուն աշխատել է եւ օրինակ առողջապահության նախարարին քննիչ հանձնաժողովը վերջում ներկայացնի արիության մեդալի, եթե շատ ձգենք, միգուցե նաեւ ազգային հերոսի։ Մի բան ասեմ նաեւ, որ իմ գործընկերն էլ նշեց, Եվրոպական Միության մի քանի երկրներ, այդ թվում Իտալիան, վաղուց արդեն ընդդիմության առաջարկով սկսել են, հա, նմանատիպ հանձնաժողովներ ստեղծված են, քննում են արդյոք ինչպիսին էր իրենց իշխանության քայլերը, գործողությունները COVID-ի ժամանակ, այստեղ որևէ վատ բան չկա, դուք այդ հանձնաժողովում լինելու եք մեծամասնություն, եւ այո, արդյունքում կարող է պարզվել, որ ամեն ինչ հրաշալի է, եւ մենք ձեզ հետ միասին Արսեն Թորոսյան Սյանին, Պարետին եւ մյուս պատասխանատուներին կհանձնենք արիության մեդալ COVID-ի դեմ պայքարը իմ սուբյեկտիվ կարծիքով տապալելու համար, ուստի քանի որ ես ունեմ ձեր կարծիքով սուբյեկտիվ դիրքորոշում, ես այդ հանձնաժողովում չեմ լինի։